Բայց ցավոք կյանքն իր կանոններն ունի։ Դու չես կարող անընդհատ երջանիկ ապրել։ Մտածում էի, որ նրանից առաջ կմահանամ։ Ես ամեն ինչ արել էի, որ նա ինձնից հետո անհոգ ապրի, բայց հակառակը եղավ։ Pensais que j'allais mourir avant elle. J'avais fait tout pour qu'elle vive tranquille après moi. Mais c'était l'inverse. Ես ախտորոշեցի նրա ծանր հիվանդությունը։ Ժամանակ չկորցրի դրա համար։ 2 օրում ստացա նրա քաղցկեղի ախտորոշումը։ Եվ մենք միասին պայքարեցինք 24 ամիս։ 2 տարի պայքարեցինք։ Շատ դժվար պահեր ենք ապրել։ Մենք խոսել ենք ամեն ինչի մասին, քննարկել։ 4 mois. Pendant mes 4 mois, on s'est battu. Et on a passé des moments très difficiles. Mais on Նա մահից չէր վախենում։ Մենք ամեն ինչ միասին նախապատրաստեցինք, թե ինչ պետք է անեի նրանից հետո, ինչպես կազմակերպել հուղարկավորությունը, արարողությունը։ Նա հրեա էր, թեև շատ նվիրված էր հայկական հարցին։ Իր ժամանակն անցկացնում էր Հրանդ Դինք դպրոցում, մաքրելով զուգարանները, սնունդ տալով երեխաներին, հոգ էր տանում երեխաների մասին։